Մեծարգո պարոն վարչապետ, մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, երեկվա միջազգային ժեսուի Սամվել Կարապետյան ակցիայից պարզ դարձավ հայ հեղափոխական դաշնակցության շարքերը լրացրած նոր անձանց անունները եւ ես դրանք կուզենայի թվարկել։ Եվ այսպես դաշնակցության շարքերը համալրել են Մարիա Զախարովան, Մարգարիտա Սիմոնյանը, Կոնստանտին Զատուլինը, Արա Աբրամյանը եւ Մամլո Խոսնակ Սոլովյովը։ Իմիջիայլ Սոլովյովին որ տեքստ եք գրում, խնդրում գոնե զգուշացրեք, որ Ռուսաստանում թուրք արտահայտությունը վիրավորանք չի ոնց որ թե առայժմ։ Ուրեմն ինչեր 3 տեղի ունենում։ 3 Ռուսաստանի քաղաքացի Սամվել Կարապետյանի տանը խուզարկություններ տեղի ունենում եւ մեր ժուժկալ եւ աղքատասեր ժողովուրդը իրենց թանկարժեք մեքենաներով պատիվ ունեմի Հայաստան դաշինքի եւ մնացած անդիմադիր դաշտը լրացնող անձանց հետ միասին շտապում էին հայ եկեղեցու մեծագույն պաշտպանի պալատների շեմին կանգնելու։ Գոնե հիմա այս ակցիայից հետո կարծում եմ հանրության արդեն ավելի լայն շրջաններին տեսանելի դարձավ, որ Հայաստանի Հանրապետությունում դաշնակցության մեծագույն ջանքերով տեղի է ունենում հիբրիդային պատերազմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ, որի առաջամարտիկն է Կտրիչ Ներսիսյանը իր խմբակի հետ միասին։ Սակայն ես ուզում եմ այս ամբիոնից պաշտոնապես հայտարարել, որ ես եւ իմ ընկերները ամուր կանգնած ենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մեջքին եւ Հայաստանի Հանրապետությունում նույնիսկ Մարգարիտա Սիմոնյաններով դաշնակցությունը չի կարող կատարել ինքնիշխանության տապալում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։